Բարգալուստ երկրի հյուրասրահ, ես Էդգար Բաղդասարյանն եմ, տաղավարում այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանը։ Բարի երեկո եւ շնորհակալություն մեր խնդրանքը չմերժելու համար։ Բարև ձեզ, շնորհակալում եմ ես։ 65 կողմ 18 դեմ 0 ձեռնպատձայներով երկրորդ ընթերցումը խորհրդարանն ընդունեց քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից ստացված Սևանա լճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման եւ օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագիրը հաստատելու մասին օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Հայաստան խմբակցությունն այս որոշմանը դեմ է քվեարկել։ Խորհրդարանում բազմիցս խոսվեց ինչու, բայց կուզենամ եւս մեկ անգամ համապարփակ եւ հակիրճ ներկայացնենք։ Նախ դիմելով մեր հայրենակիցներին ուզում եմ հստակ փաստենք եւ արձանագրենք, որ սա առաջի դեպքը չի, երբ որ կառավարությունը դիմում է ազգային ժողովին, որպեսզի օրենքում լրացում կատարեն, փոփոխություն կատարեն եւ Սևանա լճից ջրար արվի, այսինքն ջուր վերցվի, պարզ որպեսզի տան գյուղացիներին իրենց այգիներն ու այսպես հողակտորները ողոքեն։ Ինքնին հասկանալի է նպատակը, որ Սևանից ջուրը վերցվում է, որպիսի ոռոգման համար անհրաժեշտ բավարար քանակի ջուր ապահովի։ Շատ լավ, բայց այստեղ միայն առաջին հայացքից է, որ այս նպատակը, հա, որ կա ձևակերպված է եւ դրա մեջ, ասենք, բնականաբար դրամաբանություն կա եւ այլն, բայց կան նաև թերթի երկրորդ երեսը, այսինքն Սևանա լիճը այսօրվա իշխող քաղաքական խմբակը առավել եւս իրենց ղեկավարի հետ միասին անընդհատ խոսում էր դրա կարևորության մասին, Սևանա լիճի ընդհանուր առմամբ, Սևանա լիճը որպես ոչ թե ջրի տարածքի տարկելու, այլ կարևոր նաև էկո համակարգի պահպանման եւ այլն, հա, բայց ունենք այն ինչ ունենք, այսինքն 2018 թվականից հետո Սևանա լիճը ծաղկում է, կանաչում է, էկոխնդիրները էկոլոգիական ավելանում են եւ հիմա էլ կառավարությունը նորից եկել է ազգային ժողով եւ 75 միլիոն խորանարդ մետր լրացուցիչ ջուրա ուզում տանի Սևանից ոռոգման նպատակով, որ ընդհանուր տարվա, հա, հատկացվածի մոտավորապես 40%-ն է։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ, որ ինչի պետք է նորից դիմել Սևանի օգնությանը, այսպես ասենք, եւ արդյոք դա օբյեկտիվ հիմքեր ունի, թե կան նաեւ կառավարման բաց թողումներ, ոնց որ մնացած հանրային կյանքի ոլորտներում, եւ կոնկրետ մարդիկ, որոնք ոլորտների համար պատասխանատու են եւ ստանում են բարբերաբար պարգեւատրումներ ոչ միայն աշխատավարձ, իրենք ձախողում են ոլորտի խնդիրները, լուծման փոխարեն առաջացնում են նոր խնդիրներ եւ վերջում դիմում են, ասենք, օրինակ, նորից Սևանի օգնությանը եւ փաստորեն առաջացնում են էկոլոգիական խնդիրներ։ Ստացվում է այնպես, ինչպես ստացվում է։ Դիմեցին, հաստատեցին, օրենքում փոփոխությունները կատարվեցին։ Դե կոճակը սեղմեցին, հաստատեցին, բայց ամբողջ իմաստ, տեսեք, ի սկզբանե քննարկումը ակնհայտորեն, հա, միտված չէր բովանդակությանը։ Ինչ է դա նշանակում, այսինքն վերել էին 24-ժամյա ռեժիմով արագ ոտքի վրա կարևորագույն այդ հարցի քննարկում, լուծում, որպեսզի տանեն եւ այսպես ասենք, հա, իրենց ծածկեն, իրենց փաստացի ակնհայտ ճախարը։ Եվ այս հարցով գյուղացիների խնդիրը կլուծվի։ Վերջին 1 տարվա ընթացքում մենք բազմիցս լսում ենք, որ գյուղացիները բողոքի ցույց են անում, փակում են ճանապարհները, պնդելով, որ ջրի խնդիր ունեն ոռոգման, եւ դա գլոբալ խնդիր է։ Հուսանք, որ գոնե այսքանով էս 75 միլիոնով կլուծվի, այսինքն 75 միլիոն խորանարդ մետր ջուր լրացուցիչ վերցնելով Սևանից գոնե գյուղացու խնդիրը կլուծվի, բայց մի պարզ հարց տանք էլի մենք մեզ, օրինակ, տեսեք, ինչի՞ պետք է անընդհատ մենք ընտրենք վատի եւ վատագույնի միջև։ Ինչ եկել են սրանք իշխանության, անընդհատ լսում ես այսպես, հա, իրենցից մեծ-մեծ խոստումներ, փաստը ծախողում, հետո ասում են, ի՞նչ անենք հիմա, սա չանենք, Սևանից ջուր չվերցնենք, գյուղացուն ջուր չտանք, բերքը չորանա, գյուղացին սովածնա։ Հիմա դուք պնդում եք, որ սա իշխանության ձախողումը փակելու եւ ձախողման հետեվանքները մեղմելու քայլ է։ Միանշանակ ազգային ժողովում այսօր քննարկման ժամանակին գործընկերները բազմաթիվ փաստարկներ բերեցին, թվեր բերեցին,
Մեկ օրինակ ես կարևոր եմ նաև կուզենամ ձեր եթերի մասը։ Հունիսի 20-ից առաջ, հունիսի 20-ը ընտրության օրն էր։ Առնվազն մի 10 օր առաջ այդ ընթացքում մեծ ծավալի ջուրը բաց թողնվել, գուցե անհրաժեշտ կամ գուցե ոչ, բայց նման նախադեպ չի եղել, այսինքն այդ քանակի ջուր։ Ընտրություններից առաջ շողոքորտելով ընտրողներին, հասկանալով կամ առանց հասկանալու այդ ջուրը, որ բաց են թողել, այսինքն ինչ խնդիր են դրանով լուծել, իրենց քվեների, հիմա իրենք որ մի քիչ ավել քվեներ ստանան եւ գյուղացուն ցույց դրանից առաջ էլ մեծ մեծ խոսում էին։ Ջուրը ընտրակաշարք է եղել, այսպես ասած, չակերտական։ Այո, այո, հենց ուղիղ այդպես, այսինքն ըստ էության, որտեվ եթե վերցնում ես նախորդ ժամանակահատվածի հետ համեմատում ես, այդ ծավալի ջուր այդքան կարճ ժամանակահատվածում, ասենք 10 օր ավելի շուտ են սկսել այսպես ռոկման սեզոնը, լավ, եւ այդ ջուրը մատակարարին եւ այդ ծավալի ընտրությունների, նորից եմ ասում, նախաշեմին այդ 10 օրվա կտրվածքով են ծավալը, որ բաց է թողնվել, այդ թվում Սևանի ջրից։ Լավ, յուղացին մեկ անգամ այդ ջրով ջրեց, հետո։ Հետո, հետո խնդիրն առաջացավ, այսինքն այս մարդկանց խնդիրը ի՞նչ է։ Նորից այդ նույն բանաձևն այսօր առիթ ունեցա ասելու։ Իրանք ունեն մեկ խնդիր՝ նեղ, կուսակցական, իրենց քաղաքական շահը հետապնդելու խնդիր, նաև անձնական շահը, իրենց առաջնորդի անձնական շահը, այսպես առաջ մղելու ամեն գնով իշխանությանը հեծնած մնալու խնդիր։ Մնացածը չեն էլ ուզում ընկալեն հասկանան։ Երբ որ հարցադրում ես անում, որպեսի քննարկում տեղ ունենա եւ ի վերջո հասկանանք ինչի մասին է խոսքը, Սևանը անսպառ ռեսուրս չի։ Սևանը ցավոք սրտի ծով չի։ Սևանը մի փոքր լիճ է, որի էկոլոգիական խնդիրները ի վերջո օր-օրի ավելանալով, ես այսօր ասեցի, որ կարող է մի օր մենք կորցնենք նաև Սևանը։ Հետո որտեղից ենք ջուր վերցնելու։ Հիմա սրանք ինչ եկել են Աստծուն են մեղադրում, ասում են Աստված անձրև չի տալիս, բնությանն են մեղադրում, ասում է սաստիկ շոկ է եղել։ Լավ, ասենք թվերը բերեք նա։ Արդյոք մեր երկրում անձրևներ չեն եղել։ Հայաստանի Հանրապետության հների եւ նորերի ժամանակ Հայաստանի Հանրապետության տարածքը աշխարհագրությունը չի փոխվել։ Կերքին նախկիններին են մեղադրում։ Այո, երևի, այսինքն ինչի գիտեմ, երևի Աստուն են մեղադրում, որ ինչի անձրև չկա։ Հիմա ի՞նչ են ասում։ Ինչի 75 միլիոն, ասում են, որ անձրևը լինի քիչ կօգտագործենք, եղբայր, եթե մեր հույսը անձրևն է, Աստվածն է, մեր հույսը բնությունն է, ապա դուք ինչի համար եք։ Ջուրը գյուղացիների համար է բաց թողնվում, թե կամ եկ այլ նպատակ, որ գյուղացիների անվանտակի այդ ջուրը բաց թողնվում եւ օգտագործվում է։ Դե գիտեք, այն թվերը, որ ներկայացնում են ըստ էության, արդեն մսխել են Սևանի 1 տարվա թույլատրելի քանակը։ Շատ հեքերի մասին։ Հա, մսխել են արդեն։ Հիմա ես ասեցի, այսինքն մեկ պատճառ, որ այդ ընտրություններից առաջ շողոքորթում էին ընտրողներին, ի վնաս հենց իրենց։ Դրա համար հետո դրանից հետո այդ մարդիկ վերկացան փողոց փագեցին եւ արդարացիորեն, որտեղ βέρքը չորանում էր ծառի վրա, նաեւ իրենց բանջարեղենը եւ այլն, այդ մարդկանց ամբողջ 1 տարվա եկամուտն է, այսինքն չորանում էր եւ իրենք կորցնելով 1 տարվա եկամուտ մատնվելու էին սովի, արդարացիորեն բողոքում էին, բայց դա հետընտրական արդեն փուլում է։ Հիմա էլ որպիսի կարողանան, ասենք, էս էլ շտկենան, իրենց համար Սևանը կա, չկա, մեծ հաշվով այտենց մեզ-մեզ բաներից մենք խոսում ենք, մեկ-մեկ ես էլ եմ զարմանում, այսինքն մենք խնդիր ենք ձևակերպում մի խմբակի համար, որ այսօր իշխանությանը եկել, որ ասում են բացառապես այդ իրա համար ուղղակի խնդիր չի։ Իրանք նույնիսկ երևի չեն էլ պատկերած, չեն էլ հասկանում, ես ինչ են խոսում սրանք։ Մի ջուրա պետ տանում ենք, լավ ենք անում, ունենք 71 հատ կնոպ կա, կսխմենք, ջուրը կտանենք, ինչ ուզում եք խոսեք։ Համոզի չի այն հանգամանքը, որ Հայաստանում ջրամբարներում ջուր չկա համապատասխան։ Ինչի չկա։ Հա լավ, ջրամբարներում ջուր չկա, անվտանգային խնդիրներ կան, հարևանները թշնամիներ են, եւ ցավոք սրտի մենք նորից ունենք զոհեր, եւ անվտանգ չի, օրինակ բերեմ, հա, ձեր եթերով ասեմ, օրինակ բանջարեղենի մշակաբույսերը, բանջարեղենը, եթե չեմ սխալվում, Տավուշի մարզում նախորդ տարվա համեմատես 6 ամիսները 80%-ով կրճատվել է, ասենք օրինակ, հա, եւ Սյունիքի մարզում կրճատվել է ավելի քան, ասենք 50%-ից ավելի չափով։ Հիմա լավ, ստեղ հարցս հետեւյալն է։ Հիմա արևն է, արև շոկ, հասկացանք,
անձրև չկա, հասկացանք։ Դուք կառավարման խնդիրներ չունեք, որ պարբերաբար գալիս եք Սևանից նորից ջուր եք վերցնում։ Չունեք, չկա այս հարցի պատասխանը։ Այս հարցի պատասխանը մանիպուլացնում են, ֆռռսնում, պտտում, բերում մեղավորներ, հներ, նորեր, անկապ համեմատություններ, անկապ վայրիվերումներ, անպարկեշտ նաև պահված, այսօր այդ կառավարության զեկուցողին, ես նաև հետո ինձ ձայն չտվեցին արձագանքելու, բայց նաև օգտվելով ձեր եթերից ասեմ, գիտեք ինքը չի մեղավոր, իրեն այդ տեղ ուղարկողն է մեղավոր, ով որ իրեն ուղարկելա եւ այդ փաթեթը տվելա ձեռքը, որ տանի զեկուցի, եւ այդ ձևով եկելա եւ ազգային ժողով, որտեղ պարլամենտական երկրում ազգային ժողով եկել կարևորագույն հարցի զեկուցողը հանդիսանում, բովանդակային հարցերին այնպես է պատասխանում, որ ասենք, այսինքն նույնիսկ չեմ ուզում եթերային բառը չեմ վերաբերվում ազգային ժողովին եւ պատգամավորներին։ Դե ստեյության ես կարծում եմ, այո, եւ իհարկե արձագանքը եղավ, իհարկե մենք մեր գնահատականները տվեցինք, բայց ամենակարևորը հետեւյալն է, մեկ այդ հարցերը մնացին։ Ախր, տեսեք, դուք լրագրող եք եւ լուսաբանում եք գործընթացները եւ այլն, եւ մենք էլ պարտավոր ենք ամեն մեկս մեր չափով մեր մտահոգությունները հայտնել եւ այլն։ Նպատակը մեկն է, որ խնդիրը լուծվի։ Հիմա այդ խնդիրը կա, մի կերպ կարողացանք ձևակերպել եւ այլն, բայց այդ խնդրի մասին որևէ քննարկում, լուրջ քննարկում, ծրագրային քննարկում չեղավ։ Ասենք, ասում ենք, ի՞նչ եք անում, որ էլի չգաք։ Ասում ենք, մենք փրկության ծրագիր ենք բերում ռոռոկման համակարգի փրկության ծրա։ Եղբայր, դուք ասում եք տնտեսական հեղափոխություն, երկրի տնտեսությունը հյուծեցիք, հերնանիցեցիք, տնտեսական համակարգը կանդում եք, աղքատությունը։ Հիմա էլ ասում եք ռոռոկման փրկության ծրագիր, հենց ասում եք մի բանը փրկենք, հեղափոխենք, բան, սկսում ենք վախենալ, որովհետև դրան հաջորդում է արդեն այս օրենքի նախագիծը, իրականությունը եւ Սևանից։ Դուք եք, որ ասում եք Արցախը Հայաստան է եւ վերջ։ Տեսանք ինչ եղավ։ Դուք եք, երբ որ ասում եք բան տնտեսության հեղափոխություն են կանելու, երկնի շաճեր, 2040 թվականին 4 միլիոն բնակություն, այդ իրենք էին ասում, հիմա ասում ենք եկեք շատ առաջ չնենք, ծրագրային կոնկրետ տեսնենք, ի՞նչ եք վերցնում ձեր վրա պարտավորություն, որպես ազգային ժողովը հո կառավարության կցորդը չի, ՆԼՍ կառավարության, ազգային ժողովը ունի վերահսկողական լծակներ, հիմա որպեսզի հասկանանք, եկել ես 75 միլիոն խորանար ջուր ես տանում Սևանից, մեր Սևանից, մեր բոլորի Սևանից, տանում ես, որ ինչ-որ խնդիր լուծես, հասկացանք, բերե հասցրել ես այդ վիճակին, հիմա ես խնդիրը որ լուծես, լավ, արի նաև վերցրու պարտավորություն կոնկրետ թվային, որ տեսնենք ինչ ես ծախսելու, ինչ ես անելու, եւ այդ գումարները, որ Սևանի ջուրը վերցնելուց լրացուցիչ գումարները գալու է, որը որտեղ է ծախսելու, եւ վերջը վերջապես ինչ output ենք ունենալու, ինչ արդյունք, վերջնարդյունք եւ երբ, կոնկրետ թվերով, որ հետո կարողանաս գազ այդտեղ կանգնես, մենք քեզ ասենք, ապրես, դու եկար, խոստացար, արեցիր, գերակատարեցիր կամ կատարեցիր, կամ պատասխան տուր, որովհետեւ չես արել։ Այս սա չկա, եւ հետեւաբար այսպիսի քննարկումները իրենց համար այդպես սղացնելու, անցկացնելու ռեժիմի մեջ են մտնում լուրջ դեմքերով, եւ ունենք այն, ինչ ունենք, այսինքն վերջում ինչ էլ լիներ, այդտեղ ի վերջո ինչքան էլ խնդիրներ այդ ոմանք նաեւ իրենցից, հա, իրենց այդ իշխանականներից համաձայն էին բարձրացված խնդիրներին, այդպես կծկտուր արտահայտեցին, իհարկե շատ այդպես բաց չէ, որովհետեւ կպատժվեն, գիտեք, բայց մեկա կնոպկան սեղմեցին եւ գնացին տուն, իրենց թվաց թե եկան գործ արեցին, այսինքն Սևանը օգնեց, եթե մեր հույսը անձրևն է, մեր հույսը Սևանն է, որը որ կա ի վերուստ, մեր հույսը բնությունն է, որ բարեաճ գտնվի, երաշ չլինի, հով լինի, բա դուք ինչի համար եք, բա ինչի համար են միլիարդավոր դրամի պարգևատրումներն ու աշխատավարձերը, որ դուք ստանում եք։ Դուք խոսում եք Սևանից, միևնույն ժամանակ լարված է իրավիճակը Հայաստանի Հանրապետության սահմաններին, Քեղարկունիքի մարզում, նաև Սյունիքի մարզում։ Այսօր Հայաստան խմբակցությունը նաև ցանկանում էր օրակարգում ունենալ սահմանային իրավիճակին վերաբերող նիստի քննարկում։ Ինչու մերժվեց, ինչու չընդունեց։ Չէ, ոչ թե մերժվեց, ըստ էության իրենք մենք հրատապ քննարկման անհրաժեշտություն կար եւ պակաս հրատապ չէր, քան այսօր այս ջրամատակարարման խնդիրը, վերջույթ խնդիրը կար մի քանի օր առաջ էլ,
այսպես բերեցին, արագացրին, գնացին, կարային ավելի շուտ բերեին եւ երկար քննարկեին, բայց այս խնդիրը օբյեկտիվորեն առաջացել էր այսօր եւ այս լարվածությունը, եւ այո, հենց նիստի սկզբին մեր խմբակցությունը այդ հարցը բարձրացրեց, ձգեցին տենց ինչ որ քննարկումներ անհասկանալի երևի տենց չեն կարողանում կառավարությանը համոզեն, դի շատ խնդրեմ, որ գան պատասխանատուները ազգային ժողովը։ Դուք նշում եք, որ ազգային ժողովը կառավարության կցորդը չի, բայց ստացվում է, որ վաղը կլինի։ Խոստացան, առնվազն գոնե խոստացան նորվա վերջին, որ վաղը նմանատիպ քննարկում կլինի, եւ ոչ ակնկալիքներ կան այդ քննարկումներից։ Առնվազն մի հատ քննարկումները վերջում չի կատարվում մեր երկրի հետ։ Առնվազն հասկանանք, ինչպիսի նոր խնդիրներ կան եւ ի վերջո ինչպիսի, այսպես ասենք, հա, պատկերացումներ ունի այսօրվա պատասխանատուները իշխանական, ինչպիսի պատկերացումներ ունեն, ինչ քայլեր են ձեռնարկվում։ Մենք ինչի մասին ենք, մենք խոսում ենք զոհերի մասին։ Գիտեք ինչքան դժվար, սա վիճակագրություն չի։ Մենք չենք խոսում տնտեսության մասին, որ ես վստահաբար գնաստորագրելուց հետո։ Ես մի անգամ, այո, այս թեմայով խոսելն է նույնիսկ դժվար։ Մենք խոսում ենք մարդկանց մասին, հայրենիքի պաշտպանների մասին, հերոս տղերքի մասին։ Չեմ էլ ուզում շատ որակումներ տամ, հիմա էլ չասեմ պոպուլիստա, չէ։ Այսինքն խոսում ենք մի բանի մասին, որ դժվարանում ես նույնիսկ նախադասություն կազմես եւ այդ երևույթը որոշակյորեն քո պատկերացմամբ ներկայացնես։ Սա ենք մենք ասում եւ սա ենք մենք տեսնում։ Սա է շարունակվում։ Այդ խաղաղություն խոստացողը, որ քվեներ էր նաև վաստակում, այսպես ասենք, դրանով ավելի վատ բար չեմ ուզում ասեմ, հիմա զոհեր են, նորից զոհեր են, մենակ զոհերը չի, նաև սահմաններն անվտանգ չեն, մարդիկ, որ ապրում են այդ գյուղերում, եկեք միասին վերցնենք մեր ընտանիքները, գնանք այդտեղ մի գիշեր քնենք, արտնանանք, մի օր անցած շատերը միաձայն ընտրեցին կամ մեծամասնությունը ընտրեց իշխանությանը, որն այսօր իշխանությանն է։ Դե հիմա, բայց այնուամենայնիվ, ի վերջո մեր երկիրն է, մեր վաղվա օրն է, ի վերջո մեր երկրում պետք է հաստատվի արժանապատիվ խաղաղություն, ի վերջո սոտքի աշխատողը ոչ միայն պետք է մտածի իր աշխատանքի անվտանգության մասին, փաստորեն պետք է մտածի, որ հանկարծ կարող է շատ ցենց ուղիղ դիպուկահարի կրակոցով կամ մեկ այլ զինատեսակով իրան չգնդակահարեն իր աշխատավայրում, իր երկրում, իր աշխատանքի վայրում, կամ գյուղացին, որը որ այսօր ասենք լավ վաղը ջուրը տվեցինք, որ այգին ջրի, պետք է մտածի նաև, որ ասենք կարողանալու է վաղը այդ այգից բերքը դուրս բերի վաճառի, եւ վերջապես կարողանալու է գիշերը քնի առավոտյան զարթնի ինքը իր ընտանիքը։ Այսպիսի խնդիրներից ենք խոսում մենք, այսպիսի խնդիրներից, իսկ այսպիսի խնդիրները, այո, պարլամենտական երկրում առաջին հերթին պետք է լինեն ազգային ժողովի ոչ միայն ուշադրության կենտրոնում, այլ նաև վերահսկողության։ Կառավարությունը ցույց տվեց այսօր ձգտակայ ազգային ուշադրության կենտրոնում ունենալը։ Ցավոք դուք ճիշտ եք։ Այո, ցավոք դուք ճիշտ եք եւ նայում են ամեն ինչին մատների արանքով, որովհետեւ նույն բանաձևն է։ Խոսենք, մանիպուլացնենք հանրությանը, կգցենք հների վրա, կգտնենք մեղավորներ, կմեղադրենք անկապ ինչ որ փոսակցություններ, իսկ շրջանցենք, անցնենք սկզբունքն է գործում։ Դե միանշանակ էլի, այսինքն էսա, որ դե գիտեք մենք ինչ անենք, մենք ամեն ինչ անում ենք, մենք մեղավոր չենք, ամեն ինչ անում ենք, անձրև չի գալիս, ջուր չկա Սևանից, պիտի ջուրը տանենք, ամեն ինչ անում ենք, որ հաղթեինք, պարտվեցինք, կապիտուլացիա ենթարկվեց, երկիրը կորցրեցինք տարածքներ եւ հազարավոր հայրենակիցներ իրենց կյանքը տվեցին մեր այսօրվա անվտանգության համար, ի վերջո շարունակվում է այդ ամբողջ գործընթացը եւ ինչ, թիմ 1 պատասխանատուն եւ մեր երկրի իրական եւ առաջնային սպառնալիքը այդ քաղաքական խմբակն է, որը որ այս երկիրը շարունակում է ղեկավարել։ Սա է վտանգավորը, ոչ թե առաջնային, այլ հիմնական վտանգը սա է, որ այս ամբողջ խնդիրները ստեղծածը, որ ամեն օր բերում է խնդիրներ, որ նույնիսկ լուծումները չի պատկերացնում եւ բացառապես երկրի ազգային, ուրեմն անվտանգային շահերով չի առաջնորդվում, այլ ոնց անի, որ մնան այդ աթորներին եւ շարունակեն վայելեն իրենց իշխանական աթորները, այսօր այդ խմբակը շարունակում այս երկիրը ղեկավարել այսպիսի մարտարավերների պարագայում։ Այսինքն ամեն հաջորդ օր ավելի վտանգավոր է, քան նախորդը։
որտեղ խնդիրները նորից եմ ասում, ավելանում են, իսկ լուծումներ կամ ընդհանրապես չկան, կամ եթե կան, վատի թե վատթարագույնի միջև են։ Դու գտնում ես, որ այդ խմբակն է մեղավոր։ Ես չեմ գտնում, ես վստահ եմ, որ այդպես է, եւ այո, ցանկացած անցնող օր, իմ ասած թեզը դառնում է ավելի հիմար։ Թե այդ խմբակին իշխանություն տվողն է մեղավոր, այն մարդիկ, ովքեր իրենց ցայնով կրկին տվեցին հնարավորություն անարգել ընդունել որոշումներ։ Նույն խորհրդարանում։ Գիտեք, դա ես չեմ կիսում այն թեզը, որ մենք պետք է ժողովրդին մեղադրենք կամ ազգաբնակչությանը եւ այլ եւ այլն։ Այստեղ պետք է իրականության աչքերի մեջ նայենք։ Այո, եւ այո, այսօր նաեւ բոլորս ենք նաեւ այս իմաստով անելիք ունենք եւ նաեւ մեր մեղքի բաժինը ունենք, որ չենք կարողանում ավելի լայն շրջանակների իրականությունը տեսանելի դարձնենք։ Եվ այո, մեր հայրենակիցներն են, նաեւ մեր հարազատներն են, որոնք գտնվում են կամ գտնվել են մոլորության մեջ։ Գիտեք, շատ բարդ է, այս մանիպուլանտները, սրանք մենակ իրենց դեմքով չեն։ Սրանց հետևի օֆիսներում աշխատողները, ովքեր որ սրանց մատակարարում են այդ պոպուլիզմի գործիքա կազմով ու սնում են։ Ես չգիտեմ ովքեր են եւ ինչ ուժեր են, եւ ինչքան միլիարդներ են ծախսվում, եւ այդ միլիարդները որտեղից են, նաֆթադոլար են, թե այլ դոլար են։ Եվ այսպիսի պարագայում մոլորության մեջ գցել մի փոքր ազգի, որը ինչ ասես տեսել է եւ այլն, կարծում եմ, այո, դեռևս ստացվում է, բայց ես վստահ եմ նաեւ, որ մենք ունենք այնքան միտք, որովհետեւ եւ այնքան խելք, որ հասկանանք, որ ի վերջո հավաքական կերպով հասկանանք եւ շփրտենք սրանց մեր իրականությունից։ Օրեր առաջ Վահան Քերոբյանը հայտարարել է, որ Հայաստանը 2021 թվականին կունենա նախատեսվում էր, ասվում էր, որ 1.5% տնտեսական աճ, բայց արդյունքում մենք առաջին կիսամյակում ունենք 5% տնտեսական աճ, ու ամեն ինչ գնում է նրան, որ մենք կունենանք 10%-ից ավելի տնտեսական աճ։ Մենք ունենք տնտեսական աճ։ Վահան Քերոբյան, դուք ի նկատի ունեք որպես էկոնոմիկայի նախարար։ Լրագրողների հետ չփոխվում կառավարության նիստից հետո։ Գիտեք, ցավալին ի՞նչն է, ախր լավ, տնտեսական նախ աճ չի դա, տնտեսական ակտիվության ցուցանիշը 5%-ով ավելացել է։ Սպառողական գների ինդեքսը միջին գները ավելացել են 6% եւ ավել։ Գիտեք, դրա մասին պետք է հարցնեի ձեզ։ Գնաճի մասին ի՞նչ կարող։ Հա, այսինքն երբ որ տեսեք, ասենք օրինակ A անգամ B աճումը անգամ բեն աճումը 5%-ով։ Հա, այդ արտադրյալը, այսինքն գին անգամ ծավալ։ Հիմա եթե գինը աճումը ավելի շատ, քան 5%, 6%, այդ նշանակում է բեն իրական ծավալը նվազել է։ Այսինքն մենք դեռևս չենք վերական։ Երկնիշ լինելու է գնաճը։ Ես դա կանխատեսել եմ հունվարի սկզբին։ Եվ ցավոք սրտի դա դառնում է իրականություն։ Ինչքան էլ կենտրոնական բանկը օրնի բուն փորձում է իր կարճաժամկետ գործիքա կազմով դեմն առնել գնաճի, որտեղ դա նրա սահմանադրական պարտավորությունը չի ստացվում։ Մեզ համոզում էին, որ այդ գնաճը կա, մեզ համոզում էին, որ գնաճը պայմանավորված է դոլարի փոխարժեքի բարձրացմամբ։ Հիմա ես որքանով նկատում եմ, դոլարը կրկին վերադառնում է իր նախկին գնին, բայց գնաճի փոփոխություն եւ նվազում գների այդպես էլ չի գրանցվում։ Հիմա միջազգային շուկաներին են մեղադրում։ Կմեղադրեն, միշտ էլ ասում եմ, քեֆանողի քեֆը չի պակասի։ Հանրայդ, այսինքն հիմա այս մարդիկ եթե մեղավոր գտնելն է իրանց ուղեղում եւ բանաձև որպես դրված, այդպես են անում։ Սա հատուկ ծրագիր է, թանկացումները։ Ոչ թե հատուկ ծրագիր, ձախողել են տնտեսություն, տնտեսությունը հյուծել են, սպանում են տնտեսությունը, գներն աճում են։ Տնտեսական համակարգ, ներդրումները երկրից փախնում են։ Տնտեսական անվտանգության խնդիրներ կան, նոր խոսեցինք, սոտքից եւ այլը, մեր, հա, ներդրումների փախուստից բացի ընդհանուր առմամբ նաև փաստացի նաև հարկային մուտքերը նվազում են իրական ծավալներով եւ այն, եւ այս ամբողջը բերում է նաև, այսինքն տնտեսության օրգանիզմի ջերմաչափն է գնաճը, այս առաջանցիկ գնաճը, եւ սրա դեմ այդ կարճաժամկետ գործիքներով է լավ որից է, որ կենտրոնական բանկը պարբերաբար ինտենսիվ վերաֆինանսավորման տոկոսադրույքը թանկացնում է, այսինքն ավելի թանկ է դրամը տալիս բանկերին, փոխարու միջոցը թանկացնում է, որպեսզի փորձի գոնե մի քիչ բարձրացնի դրամի գնողնակությունը, որ գները զսպի։ Չի ստացվում։ Ինչի՞ չի ստացվում։ Այդ նույն պատճառներով։ Կրճատվում է գնող։ Հիմա
այդ գնաճը մենակ տնտեսական երևույթ չի, շատ ուղիղ սոցիալական հետևանքներ ունի, շատ պարզ։ Նայեք, թոշակը չի բարձրացել այս տարվա հունվար, հունիսին, նախորդ տարվա համեմատ։ Նպաստը չի բարձրացել, նվազագույն աշխատավարձը չի բարձրացել, միջին աշխատավարձը սրանց նկարած թվերով բարձրացել է ընդամենը 5.4%, բայց սննդամթերքի գները համարը 15%, միջին գները սննդամթերքի։ Ես չեմ ասում, որ կան սննդամթերքի տեսակներ, որոնք առաջին հանրահայտության են, բարձրացրել են 40, 50, 60, 70%։ Սա ի՞նչ է, սա ուղղակի մարդկանց թալանել է, մարդկանց եկամուտները անվանական չեն ավելանում, գները ավելանում են, գնաճը թալանում է մարդկանց, գնաճի պատասխանատուն այսօրվա ապիկար իշխանություններն են, կարճ ասած սրանք թալանում են մարդկանց, գնաճ, բայց եթե իրենք են պատասխանատու, չեն կարող դեմն առնել, իրենց սահմանադրական նաև պատասխանատվություն, բայց ինչի համար են իրենք պատասխանատու, ինչի համար, կառավարական դաչաներում ապրելու, թե գնաճի հետ կապված մեր երկու պետական մեխանիզմներ զսպման չկան, վերահսկողական մարմին չկա, ինչու՞ չի վերահսկողական։ Չէ, միայն վերահսկողականով չի, օբյեկտիվ երևույթներ կա, երկրի տնտեսությունը պետք է, տեսեք, թոքաբորբով հիվանդին ջերմի չեսնողով չես բուժի, պարզ բան, որովհետև այստեղ խնդիրը ջերմությունը չի, ջերմությունը հետևանքն է բորբոքման, հիմա մեր տնտեսությունը բորբոքված է վատի մաստով և դրանք պետք է լուծվեն, մի ամբողջ օրը էս, այսինքն դուք տեսեք այս կառավարման ձախողումները, որ ուղղությամբ ուզում եք նայեք, ձախողումը ձախողման հետևից, հետո մեկ էլ տեսնում ես պարբերաբար, ընկնում են ստրեսի մեջ, դեպրեսիաների մեջ, ինչ-որ վախերամոտներն առաջանում, սրան բռնենք, նրան տանենք, սրան թողնենք, սրան ծեփենք, այսինքն ես աբիժնիկավարի կներեք բառից համար ուղղակի որակումը, որ նաև կարծում եմ հանրությունը լավ կհասկանա ինչի մասին է, այս մոտեցումներով, այս բան նեղ պատկերացումներով, չունեն համակարգային պատկերացում, մտածելակերպ չունեն, հիմա եթե չեն կարում լուծեն այդ հարցերը, հիմա ներդրում չի գալիս մեր երկիր, ինչու, չի գալիս երկիր ներդրում, որովհետև այդ ներդրողները խոշոր ծրագրեր ունեցողները եւ այլն մտածում են, ասենք կտեղ տանենք գումարը դնենք բարձր կորուստի ռիսկի պարագայում, հետո ումից ուզենք բռնել բաց թողնել, ասեցիք Գորիսի համայնքապետերի հետ կապված ինչ կարող եք ասել, այսօր համայնքապետարանում կրկին ձերբակալություն, քաղաքական հետապնդում իր ողջ դրսևորումներով, ինչ որ խնդիրներ որ սրվում է, միջի տեսնում են արդեն սոցիալական խնդիրներ, ինչքան այս տնտեսական հետևանքները, հա, այս աղքատությունը շարունակաբար աճելու, հատկապես գյուղական բնակավայրերում, ինչին ականատեսնենք, արտագաղթն աճում է, թվեր ես պարբերաբար հրապարակում եմ իմ վերլուծություններով նաև, և նաև պլյուս դրան տնտեսական դեռևս իրական, հա, ցուցանիշները անկում են գրանցում, չնայած էլ կովիդի սահմանափակում չկա, էլի անցած տարվա նման տնտեսությունը չեն լրիվ տոտալ սահմանափակել, և ինչքան այդպիսի վիճակներ տեսնեք, այդ շոուները շատանալու են, շոուները հլը դուր էս, ինչ սա շոուները կշատանան, բան նորից պետքա նոր մեղավորների ցանկեր փնտրեն, բա ի՞նչ եք ուզում, այսինքն եթե չեն կարողանում իրապես պայման ստեղծեն մարդիկ ապրեն, մարդիկ սկսում են ավելի վատ ապրեն, դի փորձեն արդեն, բա ոչ են գա ասեն, օրինակ այսօր նույն այդ նախագծին վերադառնալով, մի ամբողջ ոլորտի ղեկավար բերել է մի կարևորագույն փաստաթուղթ, որ իրա նաև քաղաքական թիմակիցներն են ասում կառավարման խնդիրներ կա, մի հատիկ, մի հատ ցես պուճուրիկ խնդիր չձևակերպեց, որ հա այս խնդիրը ունենք, այս խնդիրը կլուծենք, լավ, այդ ոլորտի ղեկավարը ոլորտի մասին պատկերացում ուներ, ես կարծում եմ բավարար չէ, կարող է ինչ-որ բաներ պատկերացնում էր, ինչ-որ բաներ, չասեմ ընդհանրապես չէ, որովհետև դժվար կլինի ասել մի աղին ժամանակը, էլի, հա ասենք այդտեղ տենց մեծ հաշվով, եթե ոչինչ էլ չանեիր, մենակ գային քո ենթականներ, ինչ-որ խոսեին, գնային, ինչ-որ բաներ կիմանայիր, կամ տեղեկանքներ տային, որովհետև սկզբից ընթերցում էր սենց ոչ վար ձևի, երբ որ ներկայացնում էր, բայց այո, այսպիսի իրավիճակ ունենք, և այո, կարևորագույն ոլորտները այսպիսի մարդիկ են ղեկավարում, և դրա համար էլ ձախողումը ձախողման հետևից, բայց միայն պատկերացում չունենալը ոչինչ, բայց ցանկություն ունենան գոնե, լավ իրենք չեն հասկանում, չեն տեսնում, երբ որ ձևակերպում ես, դնում ես, այսինքն գոնե դա ասենք տեսնելու, ընկալելու ունակություն ունենան, այդ խնդիրները իրանցը չեն, իրանց խնդիրները այլ են։
Շնորհակալություն եւս մեկ անգամ հիշեցնեմ երկրի հյուրասրահում զրուցում էի ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանի հետ։ Մնացեք մեզ հետ։